Մարզաշխարում գեղասահքը դասվում է ամենագեղեցիկ մարզաձևերի թվին։ Եվ բոլորովին էլ պատահական չէ, որ այս գեղեցիկ մարզաձևը համարվում է ձմեռային օլիմպիական խաղերի զարդը։ Դրսում մենք ունենք լավ մարզիչներ, ովքեր որ երեխաներին կարողանում են տանել դուրս, մարզում են դրսում։ Համալիրը իհարկե ես կասեի ամենալավագույն սպորտային դաշտերից է աշխարհում։ Դրա համար ճապոնացիք, որ հենց միանգամից մտան, բոլորը ապշած, բոլորը զարմացած։ Արինա Պետրովա, որը Լենինգրադում Միշինայի մոտ է պարապում, ցանկություն հայտնեց Արի Զաքարյանի միջոցով, որ ուզում է դառնալ մեր քաղաքացին, որ մասնակցի մեր կողմից միջազգային մրցաշարերի և եթե հասցնենք վարկանիշ հավաքենք օլիմպիադայի։ Այս մարզաձևը ես շատ եմ սիրում, որովհետև նա գեղեցիկ է և առողջարար։ Գյասակը ամենաքիչը մոտ մի 10 տարի ջահելացնում է մարդուն։ Lime Arena Ուրբաթ օրը 22-ից 15-ին Lime-ով